Խորոնք համայնքի ավականին հենց տարի սկզբին գիտի ավականու նիստերի կայացման օրվա ժամի մասին ժամանակացույցը կազմում է 1 տարվա կտրվածքով 6 պարտադիր նիստի կայացման համար։ Համայնքի ղեկավար Սարգիս Նահապետյանն ասում է, որ չնայած ժամանակացույցն արդեն ավականու անդամներն ունեն, միևնույնն է նիստից 5 օր առաջ եւս 1 անգամ զգուշացվում են։ Բացի դա նաեւ օրակարգի հարցերն են դրամադրվում ավականու անդամներին, որպեսզի առարկությունների կամ առաջարկությունների դեպքում նախապես վերանայվի օրակարգը։ Ավականները տեղեկացնում ենք 1 շաբաթ, եթե ասենք 1 շաբաթ 5 օր առաջ մենք ավականներին տեղեկացնում ենք, որ անպայման այդ օրը, այս ժամին ասենք կան եւ մասնակցեն նիստերին։ Բացի դա մենք ավականու այդ նիստի ուրեմն հարցերը մենք ուղարկում ենք իրենց, իմ վարորդը կամ ասենք քարտուղարի միջոցով կանչում են, դրանք տեղեկացնում են իրենց, ասենք ավականում ինչ հարցերա քննարկվելու, եթե 5 հարց է քննարկում, այդ 5 հարցերը ծանոթանում են, բնականաբար ասենք լինում են հարցեր, որ ասենք կախված բնակության հետ կապված, ինչ-որ մի աշխատանքի հետ կապված, իրանք էլ ուսումնասիրում են, խոսում են հատկապես բնակիչների հետ, գալիս են ասենք եզրակացության, որ կարողանան ասենք ավականում այդ հարցի շուրջ իրաց քննարկում անցկացնել։ Համայնքի ղեկավարն ասում է, ավականու անդամներին խորհուրդ է տալիս հաճախ շփվել գյուղի ազգաբնակչության հետ ու ծանոթանալ նրանց հոգսերին ու խնդիրներին։ Իսկ քանի որ ավականու անդամներից մեկը դպրոցի տնօրենն է, մյուսը ջրբաժանն, ավելի հեշտ է դառնում գյուղացիների խնդիրներին ծանոթանալն ու արդյունավետ օրակարգ կազմելը, վստահեցնում է Սարգիս Նահապետյանը։ Իրանք դե ունենք իմ ավականներից մեր ջրբաժանն ամբողջ գյուղի, և այնտեղ ունենք դպրոցի տնօրենն, ունենք ավականի շատ ակտիվներ, շատ ուժեղ խելացի մարդիկ են, և իրանք ամեն անգամ ասենք շփվելով ժողովրդի հետ ամեն ավականի բերում են ինչ-որ մի կարևոր հարց, օրինակ լինելով դե ամեն անգամ ես չեմ կարողանում ասենք մասնակցել ակումբի միջոցառմանը կամ ակումբի ծերերի հետ խոսել, իրանք խոսում են ծերերի հետ, ասենք ասում են այսօր պետքա շախմատ գնենք ծերերին, վաղը գնենք ինչ-որ նարդու, ինչ-որ զառերնա, խաղաքարերնա, և այտենց ասենք ծերերը ուզում են աթոռներ, անցած անգամ եկան ասին, որ ծերերի մոտ աթոռները ջարդված է, սեղաններ չկա, տարբեր հարցերով առաջ են, կամ ասենք ոռոգված հանց հետ կապված ինչ-որ պրոբլեմներ ալնում, նրանք առաջ են քաշում, ես դիմում եմ համապատասխան մարմինների։ Համայնքի ղեկավարն ասում է, որ ավականու նիստերն անցնում են բուրըն քննարկումների ձևով։ Վերջերս ավականին դեմ է քվեարկել օրակարգի հարցերից մեկը, որը վերաբերել է դպրոցի հարակից ճանապարհը ասֆալտապատելուն։ Ավականին քննարկել է ու հասկացել, որ դրա համար առնվազն 7 միլիոն դրամ են հրաժեշտ որոշել, այդ գումարով ավելի առաջ նայում են միշտ մեր երեխեքը, ասենք, ցեխից դուրս կգան, ասֆալտով սիրուն կհաճախ են դպրոց կգան, բայց այսօր 3000 բնակիչի մոտ գյուղը չունենա ջուր, մենք 6-7 միլիոնը ասենք ծախսենք այդտեղ ու չկարողանանք ջուրը նորից մնա 1-2 տարի եւ սենց կզրկվենք։ Ես ճիշտ ասած ունեի 15 միլիոն տտեսած գումար, այս 2 տարվան տտեսել եմ 15 միլիոն, մարսպետներ ինձ ասեց, որ քանի որ այդպեսի լավ գործ ես անում, ես 10 միլիոն կօգնեմ քեզի խմելու ջուրը քաշել։ Ստիպած ավականին մերժեց էդի։ Եթե մենք, եթե ընդունում ենք ասֆալտի հարցը, ուրեմն բնականաբար խմելու ջուր ես չէի կարող ավարտել։ Հա, չէի կարող ավարտել, ես ուժը չէր երիկում, ֆինանսական չէր երիկում։ Խորոնքի գյուղապետը ծանոթ չէ օրենքի փոփոխություններին, բայց վստահեցնում է, օրենքի որևէ տար չի խախտում։ Դիմ աշխատանքները կազմակերպվում են կարգով ու պատշաճ կերպով, կծանոթանա փոփոխություններին, բայց առայժմ մտահոգությունն այլ է, համայնքների միավորումը չի կարողանում պատկերացնել գյուղապետը։ Խորոնքում գյուղացիական տնտեսությունները հիմնականում զբաղվում են բանջարաբուստանային կուլտուրաների մշակությամբ, այստեղ հիմնվել են շուրջ 116 հեկտար ջերմոցային տնտեսություններ։ Գյուղի ոռոգում իրականացվում է բացառապես արտեզյան հորերի միջոցով։ Ունենք 11 պոմպեր, բայց դաշտային այդ ճանապարհները, ոռոգման այդ հատվածները շատ այտենց մաչելի չի, կորուստը մեծ է։ Ավականու վերջին նիստում գյուղացիներին առաջարկել են նորոգել ջրատարառուներն ու այն հասցնել մինչև սեփական բնակարաններ տնամերձողամասերը ոռոգելու համար։ Ըստ Նահապետյանի հարցը ընդգրկվել է օրակարգում և ավականին որոշել է բացի ներտնային միացումներն իրականացնելուց կատարել նաև դաշտամիջյան 4 կիլոմետր երկարության կիսախողովակների բարելավման աշխատանքները, որոնք ջրերի կորուստները նվազեցնելու նպատակով։